Հայկաբայց Ձորի մարզի Խաչիկ բնակավայրում շատ երկար ժամանակ մի պրոբլեմ գոյություն ունի, շատ խառը մի պատմություն, երբ գյուղի երկու բնակիչներ վարկ են վերցրել և գործնական ամբողջ գյուղին դարձրել են վարկի երաշխավորներ։ Իհարկե այս փաստի հետ կապված քրեական գործել կա հարուցված և այլն պատմություններ կան։ Եվ մենք այս թեմայի հետ մի քանի անգամ առնչվել ենք և ամեն անգամ մտածում ենք, թե ինչպես դուրս գանք այս իրավիճակին։ Պարզ չէ իրավիճակը, երկու քաղաքացի վարկ են վերցրել, մյուս ամբողջ գյուղին, չգիտեմ ինչ մեխանիզմով, դարձել են երաշխավոր։ Հետո այդ վարկերը չեն փակել և ամբողջ գյուղը ըստ էության հայտնվել է սև ցուցակում, այսինքն չեն կարողանում ոչ վարկ վերցնել, ոչ մի բան։ Եվ ես անկեղծ ասած այս թեմայի հետ նաև առնչվել եմ դեռ այն ժամանակներում, երբ պատգամավոր էի ազգային ժողովի, հետո մենք անթադ այս թեմային մոտենում ենք և փորձում ենք գտնել լուծում և ի վերջո հասկանալով, որ այլ տարբերակ չի լինելու լուծման և մանավանդ հիմա, երբ որ սահմանամերձ բնակավայրերում բնակենդի տներ կառուցելու այդ ծրագիրը կա և Խաչիկ գյուղը, որը ունի ռազմավարական նշանակություն, փաստացի ըստ էության զրկված է այս ծրագրից որևէ կերպ օգտվելու հնարավորությունից, մենք կառավարության այսօրվա նիստում կայացրել ենք, կարծում եմ, եզակի մի որոշում, այսինքն չպետք է սա ընկալվի որպես գործելակերպ, մեր գործելակերպը պետք է լինի քաղաքացիներին ֆինանսական գրագիտությունը հնարավորինս մեծացնելը, որպեսզի նրանք այսպիսի պատմությունների մեջ չընկնեն, բայց մենք որոշել ենք պետական բյուջեից 67 միլիոն դրամ հատկացնել, 65.7 միլիոն դրամ հատկացնել և Խաչիկ գյուղի այն բնակիչներին, ովքեր երաշխավոր են դարձել, բացի այն երկու քաղաքացիներին, ովքեր սկսել են այս պատմությունը, այդտեղ որևէ մենք չգտանք ոչ մի հիմնավորում, թե ինչու պիտի այդտեղ միջամտենք, որովհետև հազարավոր մարդիկ կան երկրում, որ այդ նույն իրավիճակում են, բայց այն մյուս քաղաքացիները, ովքեր վստահության կամ ինչ-որտեղ չիմացության զոհ են դարձել, մենք որոշեցինք այդ մարդկանց պատասխանատվությունը մի մասը կիսել, այսինքն այսօրվա որոշումից հետո ինչքան մի շաբաթվա ընթացքում երևի Խաչիկ գյուղի բոլոր այն բնակիչները, ովքեր այս սխեմայի կամ վստահության զոհ են դարձել, նրանց վարկային պատմությունը կզրոյացվի, այսինքն կառավարությունը նրանց երաշխիքների, ես չգիտեմ էլ նույնիսկ ինչ պարտավորություններ են առաջացել, կարճ ասած իրենց պարտավորությունները կզորայացնեն և ես կենտրոնական բանկի հետ էլ եմ խոսել, այսինքն այդ քաղաքացիները հնարավորություն կունենան վարկային որոշակի վարկեր ստանալ, ծրագրերից օգտվել և այն և այսպես շահունակ, բայց ես խնդրում եմ և շատ կարևոր է, որ մեր սիրելի հայրենակիցները, Խաչիկ գյուղի մեր սիրելի հայրենակիցները այս պատմությունից հետո պիտի խնդրեմ, որ երկրորդ անգամ նման պատմության մեջ չընկնենք, որովհետև և մյուս գյուղերի բնակիչներին էլ ընդհանրապես նման պատմությունների մեջ չընկնենք, որովհետև իսկապես սա զուտ տրամաբանորեն ուղղակի այսպես քաղաքական որոշման են գնացել, չենք կարող հատվածական մեկ անգամյա որոշման են գրացել, չենք կարող նման գործելակերպը կրկնել։ Պիտի խնդրեմ, որ ներկայացնեք, թե ինչ է տեղի ունենում, զրոյանում է պարտավորությունները համեցեք։ Շատ լավ, պարոն վարչապետ, իոք սա եզակի դեպք է ու այդ իմաստով կենտրոնական բանկը ընդհանրապես լարվում է այն դեպքերում, երբ որ պարտավորությունները մարդիկ չեն կատարում ինչ-որ լուծումներին, բայց իրոք այստեղ և քրեական գործ կա ու քրեական գործի արդյունքում որոշ վարկառուներ, իրենք վարկառուներ են, երաշխավորներ միայն չեն, նաև վարկառուներ են, այդ մարդկանց վարկերը ստացել են ոչ իրենք, այլ ստացել են այդ անձինք, նման պատմություն ա եղել, թվով 77 քաղաքացիների մասին այստեղ խոսքը, այն դեպքերում, երբ որ քրեական գործի արդյունքում իրենց վրա այս պարտավորությունները մարվել են, արդեն իրենք ոչ մի վարկ չունեն, վարկային պատմության մեջ էլ ոչ մի խնդիր չկա։
Նրանք, որոնք այսօր կառավարության որոշմամբ մենք կառավարությունը իրենց պարտավորությունները մայր գումարները մարում է, երկու վարկային կազմակերպությունները կներեն արդեն տոկոսների, դատական ծախսերի և տուգանքների բոլոր մնացած մասերը, որոնք ընդհանուր թվով մի 50 միլիոն դրամ են կազմում երկու ՈՎԿ-ների մասով, ինչ տեղի կունենա վարկային բյուրոյում, վարկային պատմությունների հետ կապված։ Պարոն վարչապետ, իրավական հիմքեր չկան, իրավական հիմքեր չկան եւ ճիշտ էլ չի ջնջել այդ շտեմարաններից, այդ մարդկանց պարտավորությունների մասին պատմությունը։ Այնտեղ հաջորդ օրվանից մարելուց հետո կերևա, որ այդ մարդիկ զրո պարտավորություն ունեն։ Բայց եւ իրավական հիմք չկա, ավելին ասեմ, դա նորմալ էլ չի, երբ որ վարկային կազմակերպությունը կամ որևէ երրորդ վարկային կազմակերպություն կամ բան բացի տեսնի դատարկություն այդ մարդկանց մոտ։ Բայց նշում կանենք, կանենք հատուկ նշում, որպիսի նախ հայտնի դեպքը ամբողջ հանրապետությունում, հատուկ նշում կանենք, որ այս դեպքում այդ մարդիկ եղել են այդ ձեղծարարության զոհը և պարտավորությունը իրականում չեն ունեցել։ Չէ, այդ նշումը պետք է, որ նաև բանկերը այդ մարդկանց հետ աշխատելիս, նաև լրացուցիչ մի քիչ ավել ջան գործադրեն, որպեսզի համոզվեն, որ մեր այն հայրենակիցները, ովքեր ուզում են ֆինանսական պարտավորություններ վերցնել, լավ են պատկերացնում, թե ինչի հետ գործ ունեն։ Դա ես նշման մասին չէր, որովհետև եթե միջև մի ընդհանրապես բացառվում էր, որ նրանց որևէ բանկ կամ վարկային կազմակերպություն վարկտա այդ բեռը, հիմա այդ բեռը կզրոյացվի, պարտավորությունները կլինեն զրո, բայց պատմությունը չեն կարող ջնջել բնականաբար, ես նկատի ունեի, որ հնարավորությունները կբացվեն, այդ թվում սահմանամերձ գյուղերում բնակարան տուն կառուցելու ծրագրի հասան, մեր առաջնային նպատակը իրականում սա է, որ մենք Խաչիկ գյուղում այդ տներ կառուցելու հնարավորությունը ստեղծենք մարդկանց համար։ Մնացածը արդեն իհարկե բանկերը, ֆինանսական կազմակերպությունները պետք է ամեն շահառուի հետ անհատապես աշխատեն, գնահատեն, ինչպես նախորդ նիստին մենք խոսել ենք։ Ես ընդհանրապես ուզում եի ասել, որ կառավարությունը այսօրվա նիստով այդ հարցի ֆինանսական հատվածը վերցրեց իր վրա, լուծումը գտանք, մնացածը արդեն բանկերի և անհատների հարաբերությունների տիրույթում է, որտեղ կառավարությունը ընդհանրապես որևէ անելիք չունի։ Thank you.